Սկողական 266 գույքագրել սեյսմիկ անվտանգության տեսանկյունից վտանգ ներկայացնող 3-րդ և 4-րդ աստիճանի վթարայնության շենքերը, դրանց վերականգնման համար անհրաժեշտ աշխատանքների ծավալը գնահատելու համար և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, 2023 թվականը ներառյալ, ունենք 4-րդ աստիճանի վթարայնության 14 շենք, կենտրոն վարչական շրջանում 1, Երևանի վարչական շրջանում 1, Շենգավիթ վարչական շրջանում 5, Աչափնյակ վարչական շրջանում 5, Ավան վարչական շրջանում 1, Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում 1. Երրորդ աշյանի վթարայնությունը ծող շենքերի տիվը 107 են, Աչափնյակ վարչական շրջանում 36, Արաբկիր վարչական շրջանում 5, Ավան վարչական շրջանում 1, Կենտրոն վարչական շրջանում 13, Շենգավիթ վարչական շրջանում 25, Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում 5, Երևանի վարչական շրջանում 16, Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում 3, Նորնորք վարչական շրջանում 2 ու Բարաշեն վարչական շրջանում 1։ Սեյսմիկ եզրակացությանը զուգահեռ, պարոն քաղաքապետ, նաև տալիս են տեխնիկական վիճակը և թե ինչպիսի միջոցառումներ պետք է իրականացնենք շենքի ամրացումը ապահովելու համար։ Ձեր հանձնարարականը, եթե լինի, արդեն մենք նախագծեր պատվիրենք տվյալ շենքերը ամրակայելու համար։ Երրորդ վթարայնությունը։ Էդտեղ մեծ հարց է, մենք ուզում ենք ամրակայենք այդ շենքերը, թե ուզում ենք նոր թաղամասեր ստեղծել, որոնք որ այլ տրամաբանությամբ պետք է կառուցվեն, և նաև եկեք մի հանձնարարական ֆիքսենք հենց ձեր վրա, շին բարեկարգման վրա, որով որ մենք այս վերջերս 40-ից ավել բնակարաններ հանձնեցինք տարբեր վթարային շենքերի բնակիչների, և հիմնականում Արցախներ դա, Արցախի նրբանցքներ, հենց ամբողջական տեղափոխումը լինի այդ մարդկանց, մի մասին բնակարանի գնման վկայականներ ենք հանձնել, մի մասին բնակարաններ ենք հանձնել, հենց բոլորը արդեն տեղափոխվեն, ժամկետներ կհստակ, խնդրում եմ անպայմանորեն կազմակերպել այդ շենքերի քանդումը, Վերջնական 4-րդ կարգի վթարային շենքերի քանդումը, որ մի հատ նորից այդ ցիկլի մեջ չմտնենք, էլի այևս 3 հոգի եկելա ու ապրում է այդ շենքում, եկեք այս մարդկանց խնդիրն էլ լուծենք, հետևապես այս ֆիքսենք, այս մարդկանց բոլորին տեղափոխենք, տեղափոխելու հաջորդ օրը միանգամից քանդենք բոլոր այդ շենքերը, թող գնան պատմության գիրկը։ Պարոն քաղաքապետ, եթե թույլ տաք, Արցախի այդ շենքի ապամոնտաժման նախագիծը մենք ունենք, այսինքն մենք հիմա արդեն պետք է Շինարարության ապամոնտաժման մրցույթի դնենք։ Շատ ավելի լավ, շատ ավելի լավ։ Շատ լավ։